Խորհրդարանականներ, կառավարության հարգելի անդամներ, ինչպես գիտեք, հարգելի գործընկերներ, կառավարությունը որոշում է ընդունել Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրության ժամկետը երկարաձգելու եւ կառավարության 2020 թվականի մարտի 16-ի թիվ 298-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն արտակարգ դրություն հայտարարվելու, արտակարգ դրության ժամկետը երկարաձգվելու դեպքում իրավունքի ուժով անհապաղ գումարվում է ազգային ժողովի հատուկ նիստ, ըստ այդմ խնդրում եմ տեղադրել քարտերը եւ գրանցվել, գրանցում։ «105 պատգամավոր է գրանցվել, քվորում կա, կարող ենք սկսել հատուկ նիստը, հիմնական զեկուցմամբ հանդես կգա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մեծարգո պարոն վարչապետ, հրավիրում եմ ամբիոնի մոտ։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, կառավարությունը որոշում է կայացրել նոր տեսակի կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված արտակարգ դրության ժամկետը ևս մեկ ամսով երկարացնելու մասին։ Այս որոշման պատճառն այն է, որ դեռևս մարտին հայտարարված արտակարգ դրության պատճառները չեն վերացել եւ ցավոք Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակը շարունակում է տարածվել։ Այսօրվա դրությամբ մենք ունենք 15281 հաստատված դեպք ընդհանուր առմամբ, բուժվել է 5639 քաղաքացի, կորոնավիրուսի պատճառով մահացել է 258 մարդ, եւս 86 մարդ վարակվել է այլ պատճառով, բայց նրանք վարակված են եղել կորոնավիրուսով։ Այս պահին ունենք 425 ծանր վիճակում գտնվող հիվանդ կորոնավիրուսով, ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդների թիվը 100-ն է։ Բուժհաստատությունները գտնվում են գերբեռնված վիճակում, 1857 սովորական մահճակալներից 3 երեկոյան դրությամբ զբաղված էր 1551-ը, 239 վերակենդանացման մահճակալներից երեկվա դրությամբ ծանրաբեռնված էր 204-ը։ Իհարկե մենք շարունակում ենք ծավալումը եւ ռեանիմացիոն եւ սովորական մահճակալների, շարունակում է ծավալումը նաեւ թթվածնի սնուցում ունեցող մահճակալների եւ այս աշխատանքը շարունակվում է ամենօրյա ռեժիմով։ Բայց ընդհանուր առմամբ իրավիճակը ճգնաժամային է եւ սա պետք է արձանագրել։ Հիմնական հարցը, որ ծագում է, բնականաբար հետեւյալն է. որն է ճգնաժամից դուրս գալու եւ կորոնավիրուսով վարակված քաղաքացիների թիվը իջեցնելու հայեցակարգային պատկերացումը։ Անկեղծ ասած, այս պատկերացումը մեր մոտ ձևավորված ի սկզբանե չի փոխվել։ Կորոնավիրուսի հաղթահարումը իմիջիայլոց սա կարևոր արձանագրում է, որը շատերը չէ, որ ֆիքսում են, դա ոչ այնքան այս իրավիճակում առողջապահական, որքան հանրային, վարքագծային եւ կարգապահական խնդիր է, եւ մեր ընկալումն է, որ ելի այս ամբիոնից մի քանի առիթներով ասել եմ, իմ ընկալումը ուրիշ առիթներով, ուրիշ հարցերի մասին, բայց այս դեպքում էլ իմ համոզմունքն այն է, որ լուծումը մեր մտքում է եւ մեր գլխում։ Եվ ըստ էության այս իրավիճակը կարող է հաղթահարվել միայն ու միայն հանրային վարքագծային փոփոխություններով։
Ընդ որում, այդ վարքագծային փոփոխությունների հիմնավորումը կարևոր է, որովհետև ամենատարբեր կանխատեսումներով կորոնավիրուսի համավարակը ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում գոյություն է ունենալու առնվազն 1.5 տարի, նույնիսկ կան գնահատականներ, որ առաջիկա 5 տարվա ընթացքում աշխարհը գտնվելու է կորոնավիրուսի համավարակի մեջ։ Իհարկե բնական է, որ այս ընթացքում մեծ աշխատանքներ են տարվում պատվաստանյութ ձեռք բերելու, հայտնաբերելու, ստեղծելու ուղղությամբ եւ տեսականորեն այդ պատվաստանյութը կարող է ստեղծվել, հաստատվել կամ 3 ամսից, մի ամսից, բայց կարող է նաեւ առաջիկա 3 տարիներին չստեղծվել այդ պատվաստանյութը։ Եվ հետևաբար այստեղ էլ մենք պիտի առաջնորդվենք հույս ունեցիր լավագույնի, բայց պատրաստվիր վատթարագույնին սցենարով։ Եվ ըստ էության ես ուզում եմ արձանագրել, որ ամեն օրվա մեր թվերը կորոնավիրուսի հետ կապված արձանագրում են, թե մենք ինչպես ենք պահել համաճարակային կանոնները վերջին 7-ից 14 օրվա ընթացքում։ Ինչու 7-ից 14 օրվա ընթացքում, որովհետև հենց այդքան է հիվանդության ինկուբացիոն ժամանակաշրջանը, այսինքն վարակվածությունը արտահայտվում է 7-ից 14 օրվա ընթացքում։ Եվ եթե մեր թվերը այսքան են, սա նշանակում է, որ մեր մոտ ընդ որում, երբ որ ասում ենք մենք, եկեք չտարբերակենք, որովհետև այդ տարբերակումը կա, արվում է կամ փորձ է արվել, քաղաքացիներ, կառավարություն, մենք բոլորս համաճարակային կանոնները չենք պահպանել պատշաճ մակարդակով։ Մենք դիմակների կրման պարտադիր պայմանը մտցրել ենք հունիսի 3-ին, այսօր հունիսի 12-ն է, եւ եթե սահմանված կանոնները պահվեին պատշաճ մակարդակով, մեծ հավանականությամբ մենք այսօր պետք է ունենայինք թվերի նվազում։ Եթե չունենք թվերի նվազում, սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մենք բոլորս պատշաճ մակարդակով չենք պահում հակահամաճարակային կանոնները եւ ուզում եմ արձանագրել, որ անկախ կառավարության գործադրած ջանքերից, եթե հանրայնորեն, լայնորեն այդ կանոնները չպահպանվեն, համավարակի, համաճարակի հաղթահարումը դառնալու է անհնարին։ Եվ ելի ուզում եմ ասել, որ մեր երկարաժամկետ մարտավարությունը եւ ռազմավարությունը պետք է լինի ապրել կորոնավիրուսի հետ, որովհետեւ ինչպես արդեն ընդգծեցի, ոչ ոք չգիտե, թե ինչքան է այն մեզ հետ լինելու։ Ընդ որում, երբ այս միտքը շատ տարօրինակ է հնչում շատերի համար, ուզում եմ ընդգծել, որ մարդկությունը իր պատմության ողջ ընթացքում բազմիցս է առերեսվել արհեստական կամ բնածին պատճառներով վարքագծային փոփոխության կանոնների։ Այսինքն օրինակ, երբ երկիր մոլորակի վրա հայտնվեցին արհեստածին դեպքի անդրադառնամ, հայտնվեցին ավտոմեքենաները, ինչ որ մի պահից մարդիկ սկսեցին մեծ թվերով վրաերթների ենթարկվել եւ դա բերում էր մարդկային մեծ զոհերի։ Եվ այդ ամենի արդյունքում է, որ ստեղծվեցին հետիոտնային անցումները, լուսացույցները, կանոնակարգվեցին երթևեկության կանոնները եւ այդ ժամանակ ոչ ոք կամ գոնե հիմա փառքաստու ոչ ոք չի ասում, ես չեմ հավատում ավտոմեքենաների մահաբեր ուժին։ Ճիշտ է, այսօր շատերը, մեզնից շատերը շարունակում են չանցնել հետիոտնային անցումով, շարունակում են արհամարել կարմիր լույսը, նրանց մի մասը ունենում է այնպիսի հետագա ճակատագիր, ինչպես կորոնավիրուսի դեպքում ունենում են ասիմպտոմ դեպքերը, այսինքն երբ որ մենք կարմիրի տակով անցնում ենք եւ մեզ հետ ոչ մի բան չի պատահում, դա կարող ենք համարել ասիմպտոմ դեպք, իսկ երբ մեզ հետ մենք վրաերթի ենք ենթարկվում կամ Աստված չանի մահանում, սա կարելի է համարել կորոնավիրուսի զարգացման ծանր եւ ծայրահեղ ծանր դեպք։ Եվ հետեւաբար էլի իմ եւ մեր ընկալումը հետեւյալն է, որ մենք պետք է ապրենք
Սովորենք ապրել կորոնավիրուսի հետ, որովհետև նույնիսկ եթե բոլոր պարագաներում մեր մոտ վարքագծային փոփոխություններ տեղի չունենան, մենք հանդիպելու ենք մեծ բարդությունների։ Օրինակ մեր երկրում մենք գիտեք, որ բավական երկար ժամանակ լրիվ արգելափակման ռեժիմ էր գործում, բայց այդ լրիվ արգելափակման ռեժիմը նույնպես չտվեց այն արդյունքը, որը կարող էր արձանագրվել մի շարք երկրներում, օրինակ մեր թվերը 0-ի չմոտեցան։ Ինչու՞, որովհետև նույնիսկ համատարած արգելափակումը ինքը ենթադրում է որոշակի վարքագծային կանոններ։ Եվ եթե այդ վարքագծային կանոնները արտահայտվում են կամ մարդկանց բացակայությունը արտահայտվում է ամենակենտրոնական փողոցներում, հրապարակներում, մոլերում, շուկաներում, այդ վարքագծային կանոնները չեն արտահայտվում բակերում, զրուցարաններում, շենքերում, շքամուտքերում, մենք էլի ունենում ենք նույն իրավիճակ։ Բայց ես ուզում եմ ասել, որ վարքագծային կանոնների փոփոխությունը, վարքագծի փոփոխությունը շրջադարձային նշանակություն ունի նույնիսկ այն պարագայում, եթե մենք թվերը հասցնենք ինչ-որ պահի հասցնենք 0-ի։ Եթե թվերը հասնում են 0-ի, դա ոչ թե նշանակում է, որ կորոնավիրուսն է վերացել։ Դա նշանակում է, որ մենք որոշակի կանոններ պահելով, ասենք օրինակ դիմակ կրելով, կարողացել ենք այդ թվերը 0-ացնել։ Բայց եթե այդ 0-ից հետո մենք հանենք դիմակները եւ շարունակենք ապրել նախկինի նման, այդ թվերը նորից շատ արագ կվերադառնան։ Բայց ուզում եմ ասել նաեւ, որ լոկդաունի ոչ էֆեկտիվությունը մի անգամ արդեն ապացուցվել է եւ մեր ուղերձը շարունակում է մնալ նույնը։ Մենք պետք է անհատական վարքի փոփոխությամբ հաղթահարենք այս իրավիճակը, բայց ուզում եմ նաեւ ընդգծել, որ կարող է գալ մի իրավիճակ, որ մենք պարզապես այլ ընտրություն չունենանք, քան վերադառնալ տոտալ լոկդաունի վիճակի։ Ընդ որում մենք ունենք հաշվարկներ եւ եթե մեզ հաջողվի կայուն պահել իրավիճակը, այսինքն օրինակ մենք մնանք օրը 550, 600 նոր դեպքի շրջանակներում, այդ բեռը ծանրությամբ, բայց տանելի կլինի մեր առողջապահական համակարգի համար։ Այսինքն մենք կկարողանանք սպասարկել մեր բոլոր հիվանդներին։ Բայց եթե դրանից էականորեն ավել իրավիճակ ունենանք, մենք կարող ենք ուղղակի ստիպված լինել գնալ տոտալ լոկդաունի, ինչը կնշանակի հարված հասցնել մեր տնտեսության ողնաշարին։ Բայց էլի ինձ համար եւ մեզ համար սա ունի նաեւ գաղափարախոսական կարևոր նշանակություն եւ ինչպես մյուս բոլոր հարցերի լուծումը, այս հարցի լուծումը նույնպես մենք տեսնում ենք կառավարության եւ ժողովրդի զանգվածային համագործակցության մեջ։ Այսինքն կառավարության եւ ժողովրդի միջեւ, հանրության միջեւ պետք է տեղի ունենա երկխոսություն եւ մենք պետք է բոլորով գնահատենք իրավիճակի լրջությունը եւ արձանագրենք, որ մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքից է կախված այս իրավիճակի հետագա զարգացումը։ Եվ ես կարծում եմ, որ այո, Հայաստանում պետք է սկսի համաճարակային շարժում եւ եթե ֆորմալ նորից ինչ-որ զրոյական կետ է պետք սկսել, պետք ֆիքսել, ես կարծում եմ, որ հենց այսօրվա մեր հանդիպումը կարող է լինել այդ սիմվոլիկ զրոյական կետը, որով մենք արձանագրենք, որով մեզանից յուրաքանչյուրը ես ինքս պարտավորվում եմ, որպես նախկինում այդ կանոններն ըստ ամենայնի պատշաճ չպաշտպանած մարդ, որի ապացույցը այն է, որ ես ինքս վարակվեցի կորոնավիրուսով եւ հաղթահարեցի, ես ինքս այս ամբիոնից պարտավորվում եմ անձամբ ճշգրտորեն անվերապահ ճշգրտությամբ պահպանել հաստատված բոլոր կանոնները առանց բացառության եւ կոչ եմ անում նաեւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին
հետևել այս օրինակին։ Մեզ պետք է, որ այդ նույն կանոնով, ամենօրյա ռեժիմով առաջնորդվեն Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիներ, այդ 100 հազարավոր քաղաքացիները ձևավորեն այնպիսի միջավայր, որ այդ կանոնների չպահպանելը լինի պարզապես ամոթ, լինի մեկուսացման, հանրային իմաստով մեկուսացման վկայություն, եւ ելի ուզում եմ ընդգծել, որ 100 հազարավոր մարդկային բազմությունը ձևավորված է եւ ձևավորվում է մեկ մարդուց, մեկ մարդկանց հարագումարից։ Եվ ելի այս դեպքում էլ պետք է ուղիղ ասեմ, ես չունեմ այլ պատկերացում այս խնդրի լուծման, քան այն բանաձևը, որով առաջնորդվել եմ իմ քաղաքական գործունեության ողջ ընթացքում։ Եվ այդ բանաձևը ունի շատ պարզ թվաբանական արտահայտություն։ 1 գումարած 1 գումարած 1 գումարած 1 եւ այդպես 100 հազարներ եւ այդպես միլիոնավոր մարդիկ։ Եվ ուրեմն սիրելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում, խնդրում եմ, որ մենք գնահատենք այս պահը, գնահատենք պահի լրջությունը եւ հասկանանք, որ մենք սա մի շաբաթվա խնդիր չէ, սա նույնիսկ մեկ տարվա խնդիր չէ։ Եվ հետեւաբար մենք խնդիր ունենք հարմարվել նոր իրողություններին, հարմարվել նոր աշխարհին եւ այդ նոր աշխարհում որպես հանրություն, որպես պետություն, որպես ժողովուրդ ունենք անհրաժեշտություն ապացուցել մեր կենսունակությունը։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին կկարողանանք հաղթահարել այս ճգնաժամը եւ ապահովել մեր ժողովրդի, մեր հայրենիքի, մեր երկրի կենսունակությունը։ Շնորհակալ եմ, պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Արգելի պատգամավորներ,